Փարաքարի համայնքապետ Վոլոդիա Գրիգորյանի եւ քրեական ոստիկան Կարեն Աբրահամյանի սպանությունների համար մեղադրվող Գևորգ Հարությունյանը ինքնախոստովանական ցուցմունք է տվել, ասելով, որ շարժառիթը վրեժխնդրությունն է եղել։ Այս մասին հայտարարել է Քննչական կոմիտեի նախագահ Արթուր Պողոսյանը։ Նշեց, որ ըստ էության պատճառը վրեժխնդրությունն էր 2025 թվականի փետրվարի 5-ին տեղի ունեցած դեպքի, ըստ արդեն մեղադրյալի ինքը մտերիմ եւ շատ մոտ ընկերական հարաբերությունների մեջ է գտնվել։ Այո, Գրիգոր Օհանյանի մահացած փետրվարի 5-ի դեպքով, ինչպես նաեւ Նարեկ Օհանյանի հետ եւ իր կարծիքով ըստ մեղադրյալի Վոլոդիա Գրիգորյանից։ Իր կարծիքով ըստ մեղադրյալի ցուցմունքի, քանի որ իր ընկերը մահացել էր Վոլոդիա Գրիգորյանի ըստ էության մտերիմների կողմից, հենց մեղավորը ինքը մեղավորը համարում էր Վոլոդիա Գրիգորյանին եւ ըստ ցուցմունքի ինքը ուզում էր դրանով վերջ տալ այս ամեն ինչին, այս հարաբերություններին եւ հիմնական հենց նպատակը Վոլոդիա Գրիգորյանն էր։ Պողոսյանը հավելել է, որ մյուս մեղադրյալ Նարեկ Օհանյանը հրաժարվում է ցուցմունք տալ եւ չի ընդունում իրեն առաջադրված մեղքը։ Նարեկ Օհանյանի պաշտպանությունը ստանձնել է փաստաբան Վահան Հովհաննիսյանը, ով իր էջում հայտնել է, որ ապացուցվելու է Նարեկ Օհանյանի անմեղությունը։ Հասարակությանը հրամցվող վարկածը, մեղմ ասած, անհիմն է, գրել է նա։